Այն հատվածում, որի մասին խոսքը գնում է, իսկ խոսքը գնում է Արագածավանի, Բագարանի, Երվանդաշատի, այսինքն այդ հատվածի մասին. Այդտեղ ավելի շատ ոչ այնքան քրդեր կամ թուրքեր են ապրում, որքան ադրբեջանցիներ. Սրանք հիմնականում Նախիջևանից փախած, նաև ժամանակին Կովսականից, Արցախից փախած այն ադրբեջանցիներն են, որոնք հաստատվել են Թուրքիայում, իսկ թուրքական իշխանությունները տարիների ընթացքում այս մարդկանց հատուկ միտումնավոր բերել են եւ Հայաստանի Հանրապետության հետ այս 311 կիլոմետր հատվածում են տեղակայել։ Իմ տեղեկություններով ավելի քան 35,000 ադրբեջանցի հիմա Հայաստանի Հանրապետության սահմանին է ապրում ու հատկապես այդ հատվածում, այսինքն Իգդիրից դեպի Կարս, Իգդիր-Կարս այդ հատվածում։ Իգդիրում ի վերջո մենք լավ գիտենք, որ մեծ թվով ադրբեջանցի թուրքեր կան։ Եվ չեմ բացառում, որ այս սադրանքները նաև ադրբեջանցիների կողմից հրահրված լինեն։ Իհարկե դա չի նշանակում, որ Թուրքիան այսպես հրեշտակների երկիր է, Թուրքիան եւ Ադրբեջանը ի վերջո նույնն են իրենց էության մեջ։ Բայց հատուկ են ադրբեջանցիներին վերել Հայաստանի Հանրապետության սահմանին բնակեցրել, որպեսզի նրանց միջոցով պարբերաբար սադրանքներ իրականացնեն։ Կարծում եմ, որ եթե եղել է այդպիսի բան, եղել է մերոնց սխալի պատճառով, որից օգտվել են թուրքերը։